Չեմս ունեմիս գան, դացլելսի ծոցխլես, ռոմ ովլեն ոդի ծոտախնիս ծինատ, իս խոլոտ չեն, չեն էրց չեն դակ սախավդա, ոտցնեմիս մեպետ ձի ուրգույր գույնատ, մաշինալ էրսի իսեմ ծխուրոդա, իսև էլ ոդիտ կբիլ թանակ ձնոբաս, իսև Dam tel sitot xlesuli toblobis. Citel zoli vitkaulo khaz. Ekhla ragava am gvari trtoba. Ar sheudli artsuls da arts guls. Da gaguyanda ekhla mevtsxeuli. Da utsxeuli. Utsxeuli. Utsxeuli me sipva.